Հարգելի գործընկերներ, քվեարկության է դրվում Ազգային ժողովի պատգամավոր Տիգրան Ուրիխայանի կողմից ներկայացված Փաստաբանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը 5-րդ գումարման 9-րդ նստաշրջանի օրակարգում ընդգրկելու մասին հարցը։ Քվեարկություն։ Վարման կարգով Տիգրան Ուրիխանյան։ Շնորհակալ եմ։ Հարգարժան գործընկերներ, սույն նախագիծը նպատակ ունի սոցիալական ու տնտեսական ծանր վիճակում քաղաքացիներին հնարավորություն տալու տարատեսակ հայցերով ու հատկապես քաղաքացիական դատարան դիմելիս օգտվելու անվճար օգնությունից այն իրավաբանների, որոնք փաստաբանի արտոնագիր չունեն, բայց անհատույց պայմանագիր կնքելիս իրավունք կունենան ներկայացնելու քաղաքացուն դատարանում, հաշվի առնելով փաստաբանական ծառայությունների մեղմ ասած բավականին թանկ լինելը, սա լրջագույն հնարավորություն է մարդկանց օգտվելու համար։ Ես առաջարկում եմ քննարկել լիագումար նիստին այս նախաձեռնությունը, եթե այն ունի բացեր, ինչպես հանձնաժողովի նիստին ասվեց, նրան մշակել և տալ մարդկանց հնարավորություն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, քվեարկություն։ Կողմ 41, դեմ 61, ձեռնպահ 6, որոշումը չի ընդունվել։